Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում։ Աջարաբեթի Ամանորյա հրաշքը 5 նոր բնակարան, 500 iPhone եւ 350 միլիոն դրամ է նվիրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ անիվի օրական 1 անվճար պտույտով։ Աջարաբեթ.am Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցակիցս ազգային ժողովի Միքայելի խմբակցության պատգամավոր Վիկտոր Ենգիբարյանն է։ Բարև ձեզ, պարոն Ենգիբարյան, շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար։ Ամենա սուր մեղադրանքից ենք սկսելու, որը հնչում է այս օրերին իշխանության գրեթե բոլոր ներկայացուցիչների կամ առհասարակ իշխանության հասցեին. Ղարաբաղում կրած պարտության մեղքը Հայաստանի Հանրապետության ղեկավարությանն է։ Նախ կմեկնաբանեք, ընդունում եք այս ձևակերպումը։ Ասում եմ, որ ճգնաժամային պայմաններում, երբ որ տեղ են ունենում մեծ դեպրեսիաներ, հա, մեծ պարտություններ կամ մեծ ցնցումներ, ընդհանրապես լինի դա մարտածին երևույթ, լինի դա բնական աղետ, ամենա ոչինչ չհասող ու ոչինչի չբերող եւ ամենա անհետևանք իրողությունը մեղավոր փնտրելն է։ Իսկ բավական է մենք կենտրոնանանք նրա վրա, թե ով է մեղավոր, հա։ Մենք կարող ենք ասել, որ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը մեղավոր այս ամենի մեջ։ Կարող ենք ասել, որ Միքայել խմբակցությունը մեղավոր, կառավարությունը։ Բայց դա կնշանակի չանել հետևություններ, դա կնշանակի ցախողել պատմությունից դասեր քաղելու ընթացքը, եւ դա կնշանակի, որ այս ամենի ինչը չի ունենա որևէ հետևանք վերափոխվելու, վերածնվելու իմաստով։ Սա այսինքն ոչինչ, ոչ մի տեղ չտանող արտահայտություն է, այն ինչը որ դուք ասացիք։ Ես առաջարկում եմ, որ մենք դիսկուրսը այս ընթացքի, պատմական ընթացքի ընկալենք որպես ազգային դիսկուրս, փորձենք հասկանալ, ինչն է սխալ եղել Հայաստանի Հանրապետության պատմության մեջ վերջի 25 տարիների ընթացքում, նկատում եմ 94 թվի խաղաղության պայմանագրից սկսած, այսինքն զինադադարի պայմանագրից սկսած, ինչն ենք մենք սխալ արել։ Արդյոք մենք բավարարչապով մեր ազգային ներուժը կուտակել ենք մեր բանակի շուրջ։ Արդյոք մեր գաղափարախոսությունը եղել է ճիշտ։ Արդյոք մեր դիվանագիտությունը աշխատել է ճիշտ հոնի վրա։ Եվ այդ հարցերը տալուց հետո մենք պետք է անենք հետևություններ, թե ինչպես մենք մեզ պահենք։ Ի վերջո այն ժամանակ ադրբեջանցիները հայտարարում են, որ պատերազմը չենք պարտվել, պարտվել ենք ճակատամարտը, սրանով տալով ուղերձ, որ իրենք պատրաստվում են պատերազմի։ Մենք էլ հիմա կարող ենք հայտարարել, որ պատերազմը չենք պարտվել, այս անգամ էլ մի ճակատամարտ մենք պարտվեցինք ու պատրաստվենք հետագա որևէ զարգացման։ Բայց պետք է հասկանանք, ինձ զարգացումները պետ մեր երկրին, մեր ազգին, մեր ժողովրդին, մեր Սփյուռքին, Արցախին, Հայաստանին։ Պետք է կարողանանք մեր ազգային ներուժը ուղղել ոչ թե այս կամ այն քաղաքական թիմին կամ առավել ևս ավելի վատ որևէ անձի մեղադրելու շուրջ, այլ պետք է կենտրոնացնենք մեր ազգային ներուժը մեր ապագայի շուրջ, մեր պետության շուրջ։ Եվ այդ առումով ես կարծում եմ, որ թեև ես համարում եմ, որ եթե որևէ մեկը ունի այս հարցում պատասխանատվություն, ես ինձ էլ եմ համարում պատասխանատու, ինձ անձամբ որպես ՀՀ քաղաքացի եւ նաեւ որպես պատգամավոր։ Բայց մենք պետք է դասեր քաղանք, մենք պետք է կառուցենք Հայաստան եւ Արցախ։ Դուք նշում եք, որ ամենահեշտ գործը մեղավորներ գտնելն է։ Ընդդիմությունը հիմա մեղադրում է ներկայ իշխանությանը, իշխանության ամենաբարձր ներկայացուցիչներն էլ իրենց տարբեր հայտարարություններով փորձում են այս մեղքը բարդել նախկինների վրա, նշելով, որ մենք շատ վատ ժառանգություն ենք ունեցել։ Հիմա ստացվում է, որ երկու կողմն էլ փորձում է միմյանց վրա մեղադրանք բարդել։ Մենք որևէ մեկին չենք մեղադրել։ Վարչապետ Փաշինյանի հարցազրույցները, տեսաուղերձները պարզ ասում են, որ նախկինում շատ վատ ժառանգություն ենք ստացել եւ ստացել ենք դա։ Վարչապետը նշեց, որ այս ամենի համար ես եմ պատասխանատու, նա ամբողջ պատասխանատվությունը վերցրեց իր վրա, եւ ես էլ անձամբ կիսում եմ այդ պատասխանատվությունը, բայց ասած ես ունեմ հարցեր։ Եվ այդ հարցերը, այն հարցերն են, որոնք կոնստրուկտիվ ապագային պետք է միտված լինեն։ Այսինքն պարզ է, չէ, երբ որ 90-ականների վերջից սկսած ըստ էության մենք ֆիքսել ենք, որ 7 տարածքները պետք է հետ վերադարձնենք, 20 տարի անց
որևէ դիվանագիտություն չէր կարող անալու փոխեր ուղեցիրը։ Այսինքն սա ոչ թե հնչում է որպես մեղադրանք, հա, մենք չենք ասում ինչ որ մեկը եկել ու հատուկ չարամտորեն դա արել է։ Մենք պետք է սա հասկանանք որպես ազգային խնդիր ու դրա լուծումը տանք հետագայի համար։ Մենք ինչ ենք ուզում ապագայում, մենք ինչպիսի պետություն ենք ուզում դառնալ։ Կամ լավ, այս տարիների ընթացքում, երբ որ մենք 26-ը տարի խաղաղություն ունենք, ճիշտ է, որոշակի շեղումներով, հա, հատկապես ապրիլյան պատերազմը, այս պատերազմի համար շատ փոքր ծավալներ էր, բայց ըստ էության լավ հաշվենք մինչև 16 թվականը խաղաղություն ունենք։ Մենք այդ 20 տարիները օգտագործեցինք ինքներս մեզ խաբելու համար, հա, որ ասենք մենք ամենամարտունակ բանակն ենք։ Սրանք հարցեր են, պետքա քննարկենք, կամ ենք ասում ենք, որ մենք ունենք լավագույն դիվանագիտությունը, կամ ինչ ազգային գաղափարախոսություն է տարածվում Հայաստանում։ Արդյոք դա ճիշտ է կամ արդյոք։ Այս դու եկաք, որ հստակեցնեք, չէ՞, ձեր նույն ձեր տված հարցերի պատասխանները։ Իհարկե, եւ բայց ինչու՞ չարեցի։ Այսօր էլ ունենք հստակեցնելու կարիք։ Չէ, հիմա երբ որ մենք ասում ենք, որ այսինչ թվականից այս խնդիրներ ա եղել, դուք ասում եք, դուք մեղադրում եք նախկիներին։ Նայեք, երբ որ ես ասում եմ այս կոնտեքստում, Արցախյան պատերազմի կոնտեքստում, երբ որ ես ասում եմ Հայաստանից միլիարդավոր դոլարների արտահոսք է եղել, մինչդեռ դա կարող է նպաստել մեր բանակի զինմանը, գիտեք, մեծ հաշվով քաղաքական տեքստերի մեջ կարող ես մեղադրել որևէ մեկին, հա, բայց ընդհանուր առմամբ սա ազգային պրոբլեմ է։ Այսինքն մոռանանք, հա, հերվից միատ նայենք մեր պետությանը, գնանք, չգիտեմ, Ավստրալիայից նայենք Հայաստանին, որտեղ որ որևէ մեկը չի ճանաչում Ռոբերտ Քոչարյանին կամ Նիկոլ Փաշինյանին կամ Սերժ Սարգսյանին։ Սա ազգային հայկական պրոբլեմ է, ու մենք այդ պրոբլեմը պետք է ֆիքսենք։ Կամ արդյոք 94 թվականից հետո արված քայլերն են ճշգրիտ, կամ նույնիսկ դրանից առաջ, կամ այն ժամանակվա պատերազմը ու պատերազմից առաջ արված քայլերը։ Այս հարցերը մենք մեզ եթե չտանք, մենք քաղաքական դիսկուրս չստեղծենք այս ամենի չի շուրջ, ես երաշխավորում եմ, որ մենք հետագայում ենք խնդիրներ ունենալու։ Մենք պետք է պատասխան տանք այս հարցերին ազգովի բոլորով, անկախ քաղաքական պատկանելությունից ու հայացքներից, ու սրա արդյունքում մենք կարողանանք ձևավորել եւ քաղաքական դաշտ, որը որ արդեն իր պրոցեսներում կկարողանա համապատասխան մրցակցությունների արդյունքում ձևավորել ժողովրդավարական իշխանություններ, բայց միևնույն ժամանակ կդնենք հիմքերը, որի արդյունքում մենք կունենանք ուժեղ Հայաստան, որի հետ նման արհավիքներ այլևս չի կատարվի, տեղի չի ունենա։ Ի վերջո, տեսեք, մենք երբ որ նայում ենք զարգացած պետություններին, առանց բացառություններին ու գրեթե բոլոր պետությունները մեծ արհավիքների միջով են անցել, մինչև դարձել են զարգացած։ Եվրոպան եղել է ամենաարյունալի մայրցամաքը, իսկ շատերը հիմա այդպես կես կատակ ասում են, Երան մեր հարևանը լիներ, չգիտեմ, Գերմանիան, Ֆրանսիան կամ մեկ այլ երկիր, ամենաարյունոտ պատերազմներն են անցել, պարտվել են, հաղթել են, հող են գրավել, հող են զիջել, բայց զարգացել են, որովհետև ճիշտ հետևություններ են արել, չեն ասել այսինչներ մեղավոր։ Իհարկե կան բացառություններ, օրինակ նույն ֆաշիստական Գերմանիայի պարագան, դա ռեժիմ էր, որ իրականացրեց Հոլոկոստը, ու բնականաբար մարդկությունն է դատապարտել պատերազմական հանցագործությունների հետ կապված գործողություններով, դա այլ հարց է, բայց պատերազմները անթատ լինում են եւ ունենում են հաղթող կողմեր եւ պարտվող կողմեր, բայց վերջում հաղթում են, հա, ով կատարում է ճիշտ հետեւություններ ու նաեւ իր ազգի հետ, հա, ժողովրդի հետ մտավորականությունը ոչ միայն քաղաքական գործիչները, ավելին ասեմ, ավելի շատ մտավորականները, քան քաղաքական գործիչները վարում են ճիշտ խոսույթ, որպեսզի այդ ամենը չվերածվի զուտ քաղաքական մրցակցության, որովհետև եթե դա տեղավորվի զուտ քաղաքական մրցակցության տրամաբանության մեջ, կողքից նաև մոտ տպավորություն է ստեղծվում, որ կա ավելի շատ աթոռակռիվ, կա ավելի շատ ներողություն ներքին գզվրտոց, քան ապագային նայելու ցանկություն ընդհանրապես։ Սա է խնդիրը։ Պարոն Ենգիբարյան, տեսեք, դուք նշում եք, որ մենք պետք է գնանք եւ նայենք խորքից, թե ինչ խնդիրներ ենք ունեցել 90-ականներից սկսած։ Նիկոլ Փաշինյանը ուներ հնարավորություն տեսնելու 3 նախկին նախագահների վարած քաղաքականությունը ներքին արտաքին եւ չկրկնելու այդ սխալները։ Այսինքն հնարավորություն, որ արվեր ճիշտ, ինչու դա չի արվել։ Տեսեք, նորից նույն այդ 7 շրջանների պատմությունը, հա, հետ գնացեք նայեք 11 թվականին բանացված փաստաթուղթը, Կազանի փաստաթուղթը, իր կետերով
որի հիմքերը դրվել են Մադրիդյան սկզբունքների ժամանակ, որի հիմքերը դրվել են շատ ավելի վաղ եւ այդպես շարունակ։ Ըստ էության դա եղել է մի կոմպոնենտ բանակցային, մի ուղեցիր, որը որևէ փոփոխության երբեք չի ենթարկվել։ Մենք նույնիսկ հոգեբանորեն, տեսեք այն ժամանակ օրինակ մեր դիսկուրսում քաղաքական, հա, երբ որ մեկը սխալվեր ու ասեր օկուպացված տարածքներ, դատապարտվելու էր ամենամեծ քննադատությանը։ Ու դա եղել է, մի անգամ Վարդան Օսկանյանը սխալմամբ ասեց անգլերեն լեզվով օկուպացված տարածքներ, հետո բացատրեց, որ դա անգլերենում այլ բան է նշանակում, այլն եւ այլն։ Միջդեռ փակ բանակցությունների ժամանակ ըստ էության հենց այդ նույն բանն է ասվել։ Այսինքն այստեղ խնդրը ոչ թե նայեր թե ընդեր ինչ է գրված եւ ինչ էր ասել Վարդան Օսկանյանը, այլ խնդիրը այն էր, որ մենք մեզ խաբել ենք։ Մեր հասարակությունը ապրել է խաբկանքի մեջ, կամ այդ փաստաթուղթը չպետք է լիներ այդպիսին, կամ մեր հանրությանը պետք է 20 տարի չասենք, որ դրանք ազատագրված են։ Այսինքն այս երկուսը իրար հետ չեն համապատասխանել։ Ու ինչպես դա պետք է փոխեր Նիկոլ Փաշինյանը 2.5 տարվա ընթացքում, ես չեմ պատկերացնում անկեղծ ասած։ Ու ի դեպ, երեք ազգային ժողովում կառավարության հարցու պատասխանի ժամանակ վարչապետն էր խոստովանեց, ասում է, այո, մենք զախողվել ենք վերջին 20 տարիների սխալները կամ բաստողները չլրացնելու համար։ Բայց դա ինքնին նոնսենս է, որ դու կարողանաս պատմական ընթացք փոխես 20 տարվա պատմական ընթացք 2.5 տարում։ Եղել են արդյոք կտրուկ փոփոխություններ Հայաստանում, ես կարծում եմ այո։ Կառավարման համակարգի տարբեր ոլորտներում։ Բայց կարողանա՞նք մենք փոխել Ղարաբաղյան բանակցությունների գործընթացի ամբողջ դրամաբանությունը, որի միակ հենասյունը եղել այդ 7 շրջանների հարցը, փաստացի չի ստացվել, փորձերը արվել է, այո։ Ասվել է, որ եկեք բանակցությունների մեջ ներգրավենք Արցախին։ Այն ժամանակ ես ձեր տաղավարում եմ ասել, պատերազմից դեռ բավականի ժամանակ առաջ։ Երբ որ ասում ենք, որ Արցախը պետք է մասնակցի բանակցային գործընթացի, դա զուտ ոչ թե դիվանագիտական այսպես հնարք էր, չգիտեմ, ստատուս քվոն պահելու, ձգձգելու պատերազմի վրա, այլ դա հենց նրա համար էր, որ ըստ էության Հայաստանը չի կարողացել Արցախի իշխանություններին եւ ժողովրդին, ել չեմ ասում Հայաստանի ժողովրդի մասին, համոզել, որ այդ 7 շրջանները պետք է հետ վերադարձնել, եւ ուրեմն բանակցային սեղանի շուրջ հրավիրվել է Արցախը, որպիսի ինքը պատասխանի այդ հարցերին։ Դուք հիշում եք ազգային ժողովի նախագահ Թովմասյանի, Արցախի ազգային ժողովի Արթուր Թովմասյանը։ Այո, Թովմասյանի հարցազրույցը, երբ նա շատ անկեղծորեն պատմում է իրենց խոսակցությունը Սերժ Սարգսյանի հետ, որը առաջարկել է, որ այդ տարածքները ուշ թե շուտ պետք է զիջել տարբեր ձևով, սկզբից 5, հետո 2 կամ իսկ Արցախի իշխանական էլիտան մերժել է կտրուկ։ Այսինքն այն ժամանակ էլ չի ստացվել խոսել այդ փաստաթղթի եղած բովանդակությունը համաձայնեցնել Արցախի ժողովրդի հետ։ Դրա համար էլ նույն Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ այդ լուծումը, որը մենք պետք է գտնենք, պետք է բխի Հայաստանի, Արցախի եւ այո, Ադրբեջանի ժողովրդի շահերից, որովհետեւ երբ որ դու ունես հակամարտող կողմեր եւ կամ միջազգային հանրություն, մեծ հաշվով միակ լուծումը, որ դու կարող ես գտնել, միակ լուծումը, որին կհամաձայնվի միջազգային հանրությունը, եթե այդ երեք կողմերն էլ գան համաձայնության։ Ինչու երեք կողմերը, որովհետև պատմությունը ցույց է տալիս, որ առանց Արցախի չի կարող լինել լուծում։ Թեկուզ այն ժամանակ, հա, մի այսպիսի անznազող ալտրուիստ ղեկավար գար ու ասեր, ես հանրությանը կնախապատրաստեմ կստորագրեմ այդ փաստաթուղթը, չէր ստացվելու։ Երկու տարի ունեիք, դուք նախապատրաստ էիք հանրությանը, որ 7 շրջանները կարող է հանձնվել։ Բայց ես հենց դրան եմ վերում։ Հենց այդ նախապատրաստելու, այդ ստորագրելուց 15 րոպե հետո լինելու էր ու սկսվել էր պատերազմը, որը նախաձեռնվել էր փաստացի Հայաստանի կողմից։ Որովհետև մենք մեզ այդպես ենք դաստիարակել։ Ես չեմ ասում, այս իշխանությունը, այն արգոս նախարարը, այս մյուսը սա արեց խալա, որ ինքը չդառնա պրիմիտիվ ներքաղաքական դիսկուրս, հասկանում եք, որ դա գեր ազգային հարց է։ Ու հարցերը, որոնք առաջանում են ինձ մոտ, ու պետք է նաև առաջանան մեր հանրության մոտ, թե ինչու ենք մենք օրինակ խաղություն նախապատրաստել արտահայտության տակ, երբ որ հիշում եք Եղակ Մինսկի խմբով հայտարարությունների տեքստերում շատ հաճախ գրվում էր, որ կողմերը հանձնարարեն իրենց հանրությունները նախապատրաստել խաղության։
Ինչու ենք մենք դա հասկանում որպես մի հատ մեծ չարիք, որ մենք պատրաստում։ Այսինքն դրանք եղել են ԵԱԿ Մինսկի խմբի փաստաթղթեր, եւ նախկինում, եւ հիմա, եւ պատերազմից առաջ։ Այսինքն ինչու ենք մենք մեզ խափում, սա գլխավոր հարցն է։ Ու ես չեմ ասում որևէ մեկին մեղադրելով։ Մենք սխալ ազգային դիսկուրս ենք տարել, ու ես ճիշտ է ակտիվ քաղաքականության մեջ ներգրաված եմ 2 տարի, բայց ես կարծում եմ որ դրանում եթե քննենք մեղավորներ, ապա մենք պետք է ասենք, որ մեր ազգային էլիտան լուրջ սխալներ է թույլ տվել այս առումով։ Եվ առաջի հերթին մտավորականությունը, բայց էլի չեմ ասում, չգիտեմ, մեղադրական բանով, հա։ Այսօր ինչի՞ չէ խոսում մեր մտավորականները։ Ինչի՞ չեն առաջնորդում մեր ժողովրդին, ինչի՞ չեն բացում այս խոսույթը։ Սա լավ չի։ Երբ որ մենք ամեն մեկս խոսում ենք բացառապես քաղաքական ճաշակով, այսինքն մի մտավորականը հարում է մեր քաղաքական թիմին, ասում որ վայ նախկին թալանչիները, բա, մյուս մտավորականը հարում է այն մյուս քաղաքական ուժին, վայ ասում է ներկայիս իշխանություններս են, բա ո՞վ է խոսալու պետության ու մեր ժողովրդի ապագայի մասին։ Մեր նախկինում գործած սխալների ու մեր ապագայի մասին ո՞վ է խոսելու։ Թե մենք պատրաստում ենք հիմա էլ բան անենք, էլի խափենք մեր ժողովրդին, ասենք որ գիտեք, բանը, այ այն ժամանակ 2020 թվականին մի հատ դավաճան իշխանություն կար։ Եկավ ու պատերազմը պարտվեցինք, եկեք զինվենք ու 5 տարի հետո հարձակվենք մեր հողերը հետ բերենք։ Էլ ենք պատրաստվելու խափենք մեր բնակչությանը, մեր ժողովրդին։ Հիմա պիտի երկու խոսենք Ադրբեջանի հետ։ Ադրբեջանի հետ մենք հիմա պետք է բանակցենք։ Մենք պետք է բանակցենք, մենք շատ լուծել ենք։ Հայաստանը պետք է երկխոսություն սկսի Ադրբեջանի հետ ապագայի բարելավման համար։ Նման մեսիջներ ամեն դեպքում ձեր քաղաքական թիմի ներկայացուցիչների շուրթերից է հնչում։ Ես ասում եմ, դե բանակցությունները կարող եք որպես երկխոսություն վերաբերվել, բայց եկեք մի բանը ֆիքսենք, հա։ Այս առումով իմ տեսակետը, ու ես գիտեմ, որ գուցե քննադատությունը լինի։ Մեր հարևաններն են Իրանը, Վրաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ռուսաստանի Դաշնությունը մեր ռազմավարական գործընկերն է, եւ մենք ունենք մի շարք այլ գործընկերներ, բայց մեր հարևանները այս 4-ն են։ Եվ Արցախը։ Արցախը մեր հարևանը կամ Հայաստանի մասն է ապագայում, հա։ Մենք ինչ ենք պատրաստվում անել մեր տարածաշրջանում։ Ես առաջարկում եմ, որ մեր հանրությունը քննարկի այս հարցը։ Մենք պատրաստվում ենք արդյոք զինվել։ Զինվել պատրաստվել ենք, բայց մենք պատրաստվել ենք զինվել ու պատրաստվել այն մարտահրավերի, որ մենք կռվելու ենք ու պատերազմելու ենք մեր հարևաններից երկուսի դեմ, եւ հնարավոր է միաժամանակ։ Ինչի հավանականությունը կար նաեւ այս պատերազմի ընթացքում։ Միաժամանակ եսի նկատի ունեմ ոչ միայն Արցախի տարածքի վրա։ Ու այստեղից գալիս է ձեր հարցի պատասխանը։ Սա եւս ապագայի մասին է։ Այո, կա ճանապարհ։ Իհարկե բոլոր դեպքերում մենք պետք է ստեղծենք ունենանք հզոր բանակ։ Կա տարբերակ, որ մենք որոշենք ազգովի, բոլորս ազգով հավաքվենք սեղանի շուրջ, ու որոշենք, որ մենք պետք է պատերազմենք այդ երկու հարևանների դեմ։ Մենք պետք է սահմանենք։ Դուք առաջարկում եք խաղաղ գոյակցություն այդ երկու ճշնամի պետությունների հետ։ Ես առաջարկում եմ, որ մենք մտածենք։ Սա ամենակարևոր խնդիրն է հիմա, մտածելը։ Ու դա պետք է սկսվի մտածելու ցանկությունից։ Հետո, երբ որ այդ որոշումը կկայացնենք, այդ որոշումը կայացնելուց հետո արդեն տեսնենք ոնց ենք իրագործելու, լավ։ Այսինքն այստեղ կան այդ հարցերը։ Մենք չենք Հայաստան այս տարածաշրջանից չի պատրաստվում գնալ։ Ես կարծում եմ շատ բարդ է լինելու նաև Թուրքիայ գնալը այս տարածաշրջանից։ Առնվազն Թուրքիան մեր հարևանն է իր գոյության ամբողջ ընթացքից սկսած։ Ադրբեջանը իր գոյության ամբողջ ընթացքից սկսած։ Պետություններում կարող են լինել մեծ փոփոխություններ, եւ Ադրբեջանում, եւ Թուրքիայում, բայց այդ ժողովրդները լինելու են։ Թուրքիան 10 տարի առաջ լրիվ այլ պետություն էր, քան այսօր, բայց մեր սահմանը կրկին փակ էր, ու մեր կողմից նախաձեռնուեց սահմանի բացում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում։ Այն ժամանակ բողոքողներ կային։ Ես այն ժամանակ աջակցել եմ այդ գործընթացին։ Այն ժամանակ Դաշնակցությունը ցույցեր էր անում։ Իսկ միգուցե եթե սահմանը բացվեր, չլիներ այսօրվա պատերազմը։ Կամ միգուցե եթե սահմանը բացվեր, Թուրքիան չներգրավեր այսօրվա պատերազմի մեջ։ Սրանք հարցեր են, ու ես չեմ ասում իրենց քննադատելու համար։ Ես ասում եմ նրա համար, եկեք հստակեցնենք, թե որ կողմը բանակցությունները տապալեց այդ։ Մենք չխափենք Թուրքիան։
Չէ, ես ասում եմ մեր պատասխանատվության մասին։ Մեր ներսից եղել է լուրջ քննադատություն ֆուտբոլային դիվանագիտության դեմ։ Կոնկրետ քաղաքական ուժի կամ միգուցե ուժերի կողմից։ Մեր սփյուռն էլ դեմ եղել։ Ես ուրիշ հարց եմ տալիս, ասում եմ միգուցե եթե բացվեր, հա, իհարկե թուրքերն են տապալել գործընթացը։ Չլիներ այսօրվա պատերազմը, կանխարգելվեր, կամ Թուրքիան չմասնակցեր։ Սրանք ազգային հարցեր են, սրանք ներքաղաքական հարցեր չեն։ Ու ձեր հաղորդման հենց սկզբից տված հարցին կրկին անգամ որպեսզի պատասխանեմ, ամենահեշտը անջատել ուղեղը ու ասել, որ մեղավորը այս ինչ մարդը եւ վերջ։ Այս մարդը եթե չլներ, չէր լինել այս ամենը, չէ։ Փաշապետ Փաշինյանը ինչու՞ չի ցանկանում հեռանալ, ինչու՞ հանրային տրամադրությունները ստուգելու համար չեք գնում սահմանադրական ճանապարհով արտահերտ ընտրությունների։ Ընդդիմությունը կամ այն կոնսոլիդացիան, որն այսօր կա իշխանության դեմ, պահանջ է դնում, որ պիտի հեռանաք, ուզեք չուզեք։ Կրկին, այս ինչ որ այս ամեն ինչ ասի, չէ ուզենա կրկնել, զուտ ասեմ, նաև, այո, հարցը նաև ներքաղաքական ցավոք սրտի քննարկման թեմա է դարձել, բայց ես ասեմ հետևյալը։ Ընդդիմադիր ուժերի մեծ ամասնությունը ցանկանում է, որ ժողովրդի կողմից 70% քվե արժանացած իմ քայլը խմբակցությունը իրենց ընտրի իշխող կառավարություն։ Ժամանակով։ Հասկանում եք, այսինքն մեր կողմից մեր հանրությունը մեզ տվելա քվե, այդ քվեն մենք օգտագործենք, մենք պատգամավորներս, եւ ընտրենք, չգիտեմ, Պողոս Պողոսյանի վարչապետ։ Ինչու՞։ Իսկ ով է հարցրել այդ քաղաքացին։ Գնացեք արտահերտ ընտրությունների։ Ով է հարցրել այդ քաղաքացին։ Դե իրենք չեն ուզում արտահերտ ընտրություններ։ Թողուշանությունը նշանակի արտահերտ ընտրությունների, նրանք կմասնակցեն, թե ոչ, թող իրենք որոշեն։ Գիտեք, նախ այդ պահանջը պետքա ձևավորվի։ Չկա պահանջ։ Հանրությունը պետքա ձևավորի արտահերտ ընտրությունների պահանջ։ Երբ որ կձևավորվի այդ պահանջը, ուր ենք շտապում։ Կձևավորվի այդ պահանջը, կլինի համապատասխան մտնոլորտ երկրում, այն ժամանակ եթե դրա պահանջը լինի, կգնանք արտահերտ ընտրությունների։ Գիտեք, ինչն է այստեղ ամենակարևորը։ Այստեղ իմիջայլոց, երբ որ մենք ասում ենք, որ ժողովրդավարական ընտրությունները չափազանց կարևոր են, ու լեգիտիմությունն է չափազանց կարևոր, այստեղ մենք այդ հարցերի պատասխանը ստանում ենք։ Մենք մեր քաղաքացիներից կտրված չենք ապրում։ Մեր քաղաքացիները տասնյակ հազարներով մեր պատգամավորներին զանգում են ու նամակներ են գրում։ Մենք շատ լավ ստանում ենք այդ ռեակցիաները։ Մենք աթոռ պահելու խնդիր չունենք։ Մեր քաղաքացիները ասում են, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, դա մեր քաղաքացիների մեծ մասն է այսօր ասում։ Մենք այս երկրում չենք ապրելու։ Ինչու՞։ Սա լավ պատմական պատկեր է, այլ բան է ասում, պարոն Ենգիբարյան, մենք ամեն օր տեսնում ենք ցույցեր, հազարավոր մարդկանց ցույցեր։ Ես ամեն օր մեր խորհրդանում եմ կան մարդիկ, որ ուրիշ բան են ասում, ես ուրիշ բան եմ ասում։ Ես այլ բանի մասին եմ խոսում։ Ես ասում եմ այսօրվա պարլամենտի բախտավորությունը կայանում է նրանում, որ սա լեգիտիմ ընտրված պարլամենտ է։ Եվ այն բոլոր դրամատրությունները, որոնք որ կան փողոցում, տներում կամ որևէ այլտեղ, արտահայտված են խորհրդանում։ Խորհրդանում էլ ուժ կա, որը փողոցում է ու ասում է, այն ինչ որ ասում են նույն այդ մարդիկ, ամենայն հարգանքով այդ մարդկանց, մեր քաղաքացիներն են, բայց կան մարդկանց մի այլ խումբ, որը զանգում է ու մեզ ասում է, այն ինչ ես ասացի։ Այսինքն ուզում են ձեզ տեսնել իշխանության։ Եկեք ուզում են չեն տես, ուզում են կամ չեն ուզում, եկեք դրա մասին պարզենք այն ժամանակ, երբ որ կլինի ընտրություններ, ու անկաշկանդ մարդը քվեարկությունը իրա քվեարկությունը կանի։ Բայց այսօր ամենակարևոր բանը այն է, որ մեր խորհրդանը բոլոր կարծիքները, որոնք որ կան Հայաստան ներկայացվածը, թե ծայրահեղ մեր դեմ, թե ծայրահեղ մեր օգտին, թե հավասարակշռված մեր օգտին, եւ թե այսպես լողացող մարդկանց խոմ, որոնք ընդհանուր, հա, պատկերը նայելով դատողություններ են անում։ Ես առաջարկում եմ, մենք գնանք առաջ, կայունացնենք մեր պետությունը։ Մենք առաջարկել ենք մինչև հունիս ճանապարհային քարտեզ, շատ օրհասական հարցեր ունենք լուծելու մինչև ավելորդ ներքաղաքական աղմուկ անելը։ Այդ օրհասական հարցերը երբ որ կլուծենք, այն ժամանակ մենք կստանանք էլի մեր հանրության
feedback-ը, հա, ու կորոշ ենք անենք արտահայտությունը, թե չանենք։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ դա լինելու է շատ հավասարակշռված իրավիճակ։ Այլապես այսօր ես կարծում եմ այնքան բախտորոշ շրջան է Հայաստանի համար, որ ներքաղաքական որևէ ցնցում ու աղմուկ կարող է ճակատագրական դառնալ Հայաստանի Հանրապետության համար։ Մենք իրավունք չունենք սխալներ թույլ տալու։ Այսօրվա պատգամավորները բիզնեսմեններ չեն, որ կարճաց լինեն իրենց աթոռներից։ Այսօր ամենահեշտ բանը ազգային ժողովից նա դիմում գրել ու դուրս գալն է, հա՞։ Շատ պատասխանատու շրջանում ենք ապրում։ Նույնը կառավարության անդամների մասին կարող եմ ասել։ Այնպես որ եկեք երկիրը բերենք կայունացնենք ու հետո կորոշենք մեր անելիքները, մեր քաղաքացիների տված պատգամով, մեր քաղաքացիների կողմից տված պահանջով։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Շնորհակալ։ Զրուցակիցս ազգային ժողովի Միքայել Խմբակցության պատգամավոր Վիկտոր Ենգիբարյանն էր։